Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Դեղցի 10 առողջարար հատկություն, որոնց մասին քչերը գիտեն։ Յութալի ու քաղցր այս միրգն առաջին անգամ մշակել են Չինաստանում և այն այսօր կարելի է գտնել աշխարհի ցանկացած անկյունում։ Բացի նրանից, որ այն համեղ է, դեղցը նաև չափազանց առողջարար է, հարուստ լինելով վիտամիներով, հանքանյութերով, հակսաօքսիդներով ու տարբեր օգտակար նյութերով, աչքերի առողջության ու տեսողության համար։ Դեղցը հարուստ սե բերետա կարոտին հակաօքսիդներով, որը պատասխանատու է աչքերի առողջության համար, այն նաև մեծ քանակությամբ վիտամին A և C է պարունակում, որոնք նույնպես չափազանց օգտակար են աչքերի համար։ Դեղցի կանոնավոր օգտագործումը կարող է լավացնել տեսողությունը արյան շրջանառության լավացման շնորհիվ։ Բետա կարոտինը նաև սնուցում ու պաշտպանում է աչքերի ծիածանաթաղանթը ազատ ռադիկալներից, ինչպես նաև կատարակտից ու ծերացման հետ կապված ակնախնձորի դեֆորմացիաներից։ Մաշկի առողջության համար, ինչպես արդեն նշված, դեղցը մեծ քանակությամբ վիտամին A և C է պարունակում, որոնք չափազանց կարևոր են մաշկի առողջության համար։ Վիտամին A-ն պաշտպանում է մաշկը ջրազրկումից ու այն փափուկ և էլաստիկ է պահում։ Վիտամին C-ն կարևոր հակաօքսիդատ է, որը մաշկը պաշտպանում է ազատ ռադիկալների վնասումից։ Ամեն օր մեկ դեղց օգտագործելու դեպքում դուք առողջ ու գեղեցիկ մաշկ ունենաք։ Դուք կարող եք նաև դեղցի բարակ շերտը տեղադրել մաշկին մուգ հետքերից ու կնճիրներից ազատվելու համար։ Պահպանում է մարմնի առողջ քաշը։ Դեղցը ճարպեր չի պարունակում ու միջնում 68 կկլ է պարունակում։ Դրա մեջ պարունակվող մեծ քանակությամբ շաքարը բնական է, ինչին առողջության համար վնասակար չէ, այլ հակառակը օգտակար է։ Այնպես որ եթե ցանկանում եք նիհարել, կարող եք դեղց օգտագործել սննդակարգի մեջ, որը առողջարար, սննդարար և միևնույն ժամանակ չգիրացնող հրաշալի մթերք է։ Կանխարգելում է քաղցկեղը։ Դեղցը հարուստ է այնպիսի հակաօքսիդատներով, որոնք կանխարգելում են քաղցեղածին բջիջների զարգացումն օրգանիզմում։ Հայտնի է, որ դեղցը հատկապես օգտակար է թոքերի, հաստ, աղու և բերանային խորոչի քաղցկեղի դեմ։ Իսկ դեղցի մեջ պարունակվող դիոքոլոգենը թթուն պաշտպանում է կրծքի քաղցեղի առաջացումից։ Դեղցի կանոնավոր օգտագործումը կօգնի կարգավորել խոլեստերինի բարձր մակարդակը ու կանխարգելել այն խնդիրները, որոնք շաքարախտի ու սրտային հիվանդությունների առաջացման պատճառ են հանդիսանում։ Սա այն պատճառով, որ այն ֆեոնալին միացությունն է պարունակում, ինչը կանոնավորում է խոլեստերինի մակարդակը։ Բացի այդ, արյան մեջ խոլեստերինի նվազեցմանն է նպաստում նաև բետակարոտինը, սրտանոթային համակարգի առողջության համար։ Դեղցի մեջ պարունակվող հակաօքսիդատները առողջարար են սրտի համար, քանի որ դրանք ոչնչացնում են ազատ ռադիկալները, որոնք շղթայական ռեակցիաներ են ստեղծում օրգանիզմում ու վնասում արյան բջիջները։ Դեղցը նաև լավացնում է արյան շրջանառությունն ու կանխարգելում կաթվածները։ Մարսողական համակարգի համար, դեղցը հաստ աղին, երիկամները, ստամոքսնյութի արդը մաքրում է թունավոր նյութերից, քանի որ այն հանրուստ է մանրաթելերով ու պոտասիումով։ Մանրաթելերը նպաստում են հաստ աղուց կուրտակված թունավոր նյութերի հեռացմանը, իսկ մեծ քանակությամբ պոտասիումը նվազեցնում է երիկամային հիվանդությունների առաջացումը։ Դեղցը հեշտամարս մթերք է և ստամոքսին անհարմարություն չի պատճառում։